Եվրասիական տնտեսական միությունում տնտեսական անկում ու անդամ երկրների միջև փոխադարձ առևտրի կրճատումը շարունակվում են։ Միության, այսպես ասած, կառավարության Եվրասիական տնտեսական հանձնաժողովի հրապարակած տվյալների համաձայն, այս տարվա հունվար-մարտ ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ԵՏՄ համախառն ներքին արդյունքը կրճատվել է 3.1%-ով, և սա այն դեպքում, երբ անցած տարին միությունը փակել էր 3%-անոց անկմամբ։ Կրճատվում է նաև միության անդամ երկրների փոխադարձ առևտուրը, մինչդեռ երբ ստեղծվում էր Կրեմլի նախաձեռնած միությունը, Ռուսաստանի, միության անդամ այլ երկրների, ներառյալ Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը պնդում էր, որ Մաքսային Միացյալ Դաշտը նպաստելու է փոխադարձ առևտրի մեծացմանը։ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի տվյալներով այս հունվար-փետրվարին անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ԵՏՄ երկրների փոխադարձ առևտուրը անկում է ապրել 17.1%-ով և դարձյալ սա այն պարագայում, երբ 2015 թվականը ԵՏՄ երկրները փակեցին փոխադարձ առևտրի գրեթե 26%-անոց կրճատմամբ։ Ի պատասխան անկում ցույց տվող թվերի անցած տարի օրինակ Հայաստանի իշխանությունները հորդորում էին սպասել, ասելով, թե միության դեռ անդրանիկ տարին է, այս տարի արդեն չեն խուսափում բարձրաձայնել խնդիրների խոչընդոտների մասին։ Էկոնոմիկայի նախարար Արծվիկ Մինասյանը անցած ամիս անգամ խոստովանեց, Հայաստանը դեռ չի օգտվել ԵՏՄ առավելություններից։ Տարբեր պատճառներ կան, սկսած նրանից, որ այո, կար անպատրաստության տարր, ավարտված նրանով, որ ընթացակարգերի ոչ լիարժեք ընկալում կա նաև ռուսական կողմից, նաև այն մյուս կողմերից։ Այսինքն, սա ոչ միայն միակողմանի, նաև երկկողմանի խնդիրներ են եղել։ Ազգային վիճակագրական ծառայության տվյալներով այս տարվա հունվար-մարտին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ կրճատվել է Հայաստանի առևտուրը ԵՏՄ անդամ Ռուսաստանի, Ղազախստանի և Բելարուսի հետ։ Արժույթի միջազգային հիմնադրամի հայաստանյան ներկայացուցիչ Տերեսա Դաբան Սանչեսի կարծիքով մոտ ապագայում Հայաստանի տնտեսությունը չի կարող շահել ԵՏՄ-ից, անհրաժեշտ է սպասել։ Հայացքն ետեք Եվրոպական միության օրինակին։ Եվրամիությանը անդամակցող երկրները 1-2 տարում չփոխվեցին, միջնաժամկետ քաղաքականություն է պետք, հնարավոր է մենք չտեսնենք արագ փոփոխություններ։ Հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչ տնտեսագետ Վահագն Խաչատրյանի խոսքով ԵՏՄ գործերի վատ վիճակը անշուշտ պայմանավորված է Ռուսաստանի տնտեսության անկումով, սակայն խնդիրները չպետք է պատճառաբանել միայն նավթի գների անկմամբ կամ Մոսկվայի դեմ կիրառված պատժամիջոցներով։ Ըստ Խաչատրյանի, ակնհայտ է, որ գլխավորապես հանքահումքային տնտեսություն ունեցող ԵՏՄ երկրներում չեն ստեղծվում տնտեսական զարգացման, հետևաբար երկարատև կայուն աճի պայմաններ։ ԵՏՄ անդամ երկրներում մի մոտեցում կա, որ այդտեղ հիմնականում հենց ավտորիտար համակարգերին ձգտող երկրներն են, ես նկատում եմ եւ Բելարուսը, նաեւ քանի տարվա նախագահ ունի, եւ Ղազախստանը նույնն է եւ Ռուսաստանին է վերաբերվում, հիմա ոնց որ թե մենք ենք ձգտում մեր այս համանդրական նաեւ փոփոխությունների տրամաբանությունը դրան էր տանում, բայց պարզվեց նաեւ, որ այդ համակարգերի հնարավորությունները շատ սահմանափակ են եւ հումք ունենալը եւ հումքով պայմանավորված տնտեսությունն ունենալ միայն բավարար չեն զարգացման համար։